ինչպիսի պահենք ուզում ես։ Ոտքի մատերը։ Ոտքի մատերը, հիմա վիճակը ինչպես է և առհասարակ այդ դեպքի վերաբերյալ ինչ կարող եք ասել, բայց սկզբում խնդրում եմ ներկայանալ։ Ես Ռոբերտ Պետրոսյանի տուժողի կինն եմ։ Ես ինքը ցուցավարջեր այգում նստած, այգում օգտագործել են այդ նռնակները զայրատեսակ։ Առաջինը այդպես շատ Որևէ մեկը դրա ոչ համար պատասխանատվության ենթարկվել է։ Ոչ մեկը պատասխանատվություն չի ենթարկվել, ոչ մեկը չի մոտիկացել, ոչ ոստիկանություն, ոչ առողջապահություն, ոչ մի բժշկական ինչ-որ հաստատ նախարարությունից ոչ մեկ չի մոտիկացել։ Տեսնի քաղաքացին ինչ վիճակում է։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը և վիճակային կառույցների ղեկավարները ասում էին, ոստիկանները գործել են իրավիճակին համաձայն։ Դուք այդ կարգի եք ասում։ Ինքը ցուցարար չէր, այգում էին նետել այդ նռնակները։ Այգում կային նաև հղի կանայք, երեխաներ, մեծահասակներ, որ իրենց համար նստած էին։ Ցուցարարներին առաջին երևի հենց գցել են այգու մեջ։ Սովորական մարդիկ նստած են ու այգում նստած են։ Այո, կապ չունեին ցուցարարների։ Պատասխանատուն այդ ամենը ով է։ Մեր ները, մեր գործարարը, մեր թշնամին Նիկոլ Փաշինյանի ղեկավարող բոլոր մեր ղեկավարը։ Ցավացում։